Եվ այսպես Ուկրաինայի երթակին գործերի նախարար Դմիտրի Կուլեբան X-ի միկրոբլոգում գրառում է արել Հայաստանի արտգործնախարարի հեռախոսազրույցի վերաբերյալ, նշել, թե քննարկել են Ուկրաինայում և Հարավային Կովկասում անվտանգության իրավիճակի դինամիկան։ Ըստ ուկրաինացի պաշտոնյայի, պայմանավորվել են արտաքին գործերի նախարարությունների միջև քաղաքական խորհրդակցություններ անցկացնել փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող հարցերի լայն շրջանակի շուրջ։ Հայաստանի արտգործնախարարությունն է հայտնել, որ Արարատ Միրզոյանը հեռախոսազրույց է ունեցել Ուկրաինայի արտաքին գործերի նախարարի հետ։ Զրուցակիցները քննարկել էին երկկողմ հարաբերությունների օրակարգին ու քաղաքական երկխոսության առնչվող հարցեր։ Հայաստանի և Ուկրաինայի արտգործնախարարները անդրադարձել են նաև տարածաշրջանային հարցերի, ընդգծելով Հարավային Կովկասում հարատև խաղաղության և կայունության հասնելու ջանքերը։ Արարատ Միրզոյանը ընդգծել էր Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման, այդ թվում սահմանազատման գործընթացում տարածքային ամբողջականության սկզբունքի անվերապահարգման, 1991 թվականի Ալմաաթայի հռչակագրին հանձնառության կարևորությունն ու այս հարցում միջազգային գործընկերների, այդ թվում Ուկրաինայի արտգործնախարարության կողմից արտահայտված դիրքորոշումը։ Հայաստանի արտգործնախարարության հաղորդագրության մեջ ընդգծվում էր Ալմաաթայի հռչակագրի հանձնառության կարևորությունը։ Ուկրաինան այսօր առանցքային երկիր է և Ալմաաթայի հռչակագրին Ռուսաստանի հետ պատերազմող միջազգային հանրության աջակցությունը վայելող երկրի աջակցությունը բնականաբար կարևոր է։ Մյուս կողմից 91 թվականին ընդունված Ալմաաթայի հռչակագիրն անմիջականորեն վերաբերում է նաև Ուկրաինային, Ռուսաստանն իր ներխուժմամբ խախտում է այդ հռչակագիրը։ Ուստի զարմանալի չէ, որ սահմանազատման գործընթացն Ալմաաթայի հռչակագրով իրականացնելու քայլը ողջունող բազմաթիվ երկրների կողքին նաև Ռուսաստանի արձագանքն է եղել նյարդային, Մոսկվան բնականաբար ցավոտ է տանում հռչակագրի մասին ցանկացած հիշատակում։ Ալմաաթայի հռչակագիրը պաշտոնական Երևանի ջանքերի շնորհիվ մեծ ռեզոնանս է ստացել միջազգային հարթակներում։ Միացյալ Նահանգների, Եվրամիության, Արաբական ու Եվրամիության առանձին երկրների դրական արձագանքի ֆոնին մինչ օրս չեն արձագանքել Ֆրանսիան և Հնդկաստանը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանրային հեռուստաընկերությանը տված հարցազրույցում նշել էր, թե սահմանազատումը և սահմանագծումը աշխարհաքաղաքական ենթատեքստ ունի, որովհետև մեր նկատմամբ անվտանգային պարտավորություններ ունեցող կառույցներն ու երկրները իրենց անվտանգային պարտավորությունները չկատարեցին։ Ես վերջերս ազգային ժողովի ամբիոնից խոսելով մեր անվտանգության ապահովման մասին ասել եմ, որ մենք մեր անվտանգային և մնացած բոլոր հարցերը մենք պետք է հույսներս դնենք մեր վրա։ Եվ մեր անվտանգությունը ապահովելու համար նույնպես մենք հույսներս պետք է դնենք մեր վրա։ Սա աշխարհաքաղաքական ենթատեքստը և կոնտեքստը, որովհետև բոլորիս աչքի առաջ, ընդ որում օրը ցերեկով մի քանի անգամ մեր նկատմամբ անվտանգային պարտավորություններ ունեցող կառույցները և երկրները իրենց անվտանգային պարտավորությունները չկատարեցին։ Ես հիմա չեմ ուզում մենք քննարկենք պատճառները դրա մասին և արդարացումները, կարող են լինել ամենատարբեր արդարացումներ, ես նույնիսկ հիմա չեմ էլ ուզում դա որպես մեղադրանք ասել, ես դա արձանագրում եմ որպես փաստ, և մենք առնչվում ենք այս փաստի հետ։ Եվ այս փաստը ինձ, ձեզ, բոլորիս, Հայաստանի Հանրապետությանը պետք է ի՞նչ հետևության բերի, պետք է բերի մի հետևության, որ մենք հույսներս պետք է դնենք մեր վրա մեր անվտանգության ապահովման հարցում, բայց անվտանգության ապահովման բանաձևի մասին էլ է պետք մտածել, ի՞նչ բանաձևով պետք է մենք ապահովենք մեր անվտանգությունը։ Ես արդեն ասացի և ուզում եմ կրկնել, մենք մեր անվտանգությունը պետք է ապահովենք լեգիտիմության հիմքի վրա, լեգիտիմ ակնկալիքների և լեգիտիմ պահանջների հիմքի վրա։ Ալմաաթայի հռչակագիրը հիշատակել է նաև Միացյալ Նահանգների նախագահի հատուկ հարցերով օգնական Մայքլ Քարպենթերը, որը Վաշինգտոնում ընդունել է Հայաստանի ազգային ժողովի Հայաստան Նահանգներ բարեկամական խմբի անդամներին ու դեսպան Լիլիթ Մակունցին։ Քարպենթերը վերահաստատել է Միացյալ Նահանգների աջակցությունը Հայաստանի տարածքային ամբողջականությանն ու ինքնիշխանությանը և ողջունել Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանազատման գործընթացը հիմնված Ալմաաթայի հռչակագրի վրա։ Հայ պատգամավորները կարևորել են ապրիլի 5-ին Բրյուսելում
կայացած բարձր մակարդակի հանդիպումը ողջունելով Միացյալ Նահանգների ու Եվրոպական Միության ակտիվ ներգրավվածությունը Հայաստանի դիմակայունության ամրապնդման և տնտեսական դիվերսիֆիկացիայի հարցում։ Քննարկվել է Խաղաղության խաչմերուկ նախագիծը, Carpenter-ն արձանագրել է, որ Միացյալ Նահանգները Հայաստանի կողքին է իր ժողովրդավարական զարգացման և ինքնիշխանության ամրապնդման գործում։ Քաղաքացիական պայմանագրի պատգամավորները հանդիպել են նաև ներկայացուցիչների պալատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի Եվրոպայի ենթահանձնաժողովի նախագահ Թոմաս Քինի, սենատորներ Շելդոն Ուայթհաուսի և Ալեքս Պադիլայի հետ։ Նրանց են ներկայացրել Երևան-Բաքու խաղաղության գործընթացը, կարևորելով նահանգների ակտիվ աջակցությունը տարածաշրջանում երկարատև խաղաղության հաստատմանը։ Քննարկվել է Հայաստանի կողմից առաջ քաշված խաղաղության խաչմերուկ նախագիծը, որը ըստ կառավարության կարող է դառնալ տարածաշրջանի խաղաղության ու բարգավաճման առանցքային գործոն։ Պատգամավորները և դեսպանը նախորդին էլ հանդիպել էին Սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ սենատոր Բեն Քարդինին, կոնգրեսի հայկական հարցերով հանձնախմբի համանախագահ Ֆրանկ Փալոնին և հանձնախմբի անդամ Ջիմ Կոստային։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ նախորդ շաբաթ զրուցելիս Միացյալ Նահանգների պետքարտուղար Անթոնի Բլինքենը ընդգծել էր Հայաստանի ինքնիշխանության ու տարածքային ամբողջականությունը, նաև Հայաստանի բարգավաճ, ժողովրդավար և անկախ ապագայի վերաբերյալ տեսլականին աջակցելու ջանքերը։ Վարչապետը կարևորել էր Բրյուսելում ձեռք բերված պայմանավորվածությունների կատարածումը, ընդգծելով, որ այդ պայմանավորվածություններն արտահայտված են հանդիպմանը հաջորդած մամուլի հաղորդագրության մեջ և հանդիպումը որևէ գաղտնի օրակարգ չի ունեցել։ Փաշինյանը նաև դրական է արտահայտվել Հայաստան-Ադրբեջան պետական սահմանի սահմանազատման գործընթացի վերաբերյալ, ընդգծելով, որ Տավուշի մարզի Ոսկե պարկ, Իրանց և Բերքաբեր գյուղերի բնակիչների մտահոգությունները հասկանալի են ու ամեն ինչ կարվի նրանց լեգիտիմ մտահոգությունները հասցեագրելու համար։ Հայդատի համակարգում գործող Արդարության և Մարդու իրավունքների հայկական իրավական կենտրոնը Մագնիցկու գլոբալ բաժամիջոցների կիրառման ապահովման դիմում է ներկայացրել Միացյալ Նահանգների պետքարտուղարություն ու ֆինանսների նախարարություն ընդդեմ ավելի քան 40 ադրբեջանցի բարձրաստիճան պաշտոնյաների։ 7 դիմումները ներկայացվել են Երևանում գործող միջազգային ու համեմատական իրավունքի կենտրոնի հետ համատեղ աշխատանքի արդյունքում, ինչպես նաև մի շարք միջազգային կազմակերպությունների, այդ թվում ցեղասպանության կանխարգելման Լեմկինի ինստիտուտի ներգրավմամբ։ Արդարության և Մարդու իրավունքների հայկական իրավական կենտրոնի աշխատանքի առաջին արդյունքը հայտնի դարձավ արդեն նախորդ շաբաթ, երբ շուրջ 20 օրենսդիրների երկուսակցական խումբը Դինա Թայթուսի և Գուս Բիրիլիկիսի առաջնորդությամբ կոնգրեսի ներկայացուցիչների պալատում շրջանառության մեջ դրեց ադրբեջանցի նույն պաշտոնյաների դեմ թիրախային պատժամիջոցներ կիրառելու մասին բանաձևի նախագիծը։ Ամերիկյան կոնգրեսականների ներկայացրած ցանկում 44 անուն կա, այդ թվում պետական անվտանգության ծառայության տնօրեն Նաղիևի, Ադրբեջանի պաշտպանության նախարարի առաջին տեղակալ, զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ Քերիմ Վելիևի, պաշտպանության փոխնախարար Միրզոևի և հատուկ նշանակության զորախմբի առանձին բրիգադի հրամանատար Սալայևի անունները։ Նրանք մեղադրվում են Լեռնային Ղարաբաղում խաղաղ բնակչության նկատմամբ բռնություններ գործադրելու և պատերազմական հանցագործություններ կատարելու մեջ։ Ռուսաստանի արտգործնախարարության խոսնակ Մարիա Զախարովան ճեպազրույցում հայտարել է, թե հարցը կարող է արդյոք Հայաստանը հեռանալ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունից, պետք է հասցեագրվի պաշտոնական Երևանին։ Զախարովայի խոսքով, ըստ ՀԱՊԿ կանոնադրության, ՀԱՊԿ-ով ստանձնած պարտավորությունները կարգավորելուց հետո պետք է պաշտոնական ծանոցում ուղարկի դուրս գալու օրվանից ոչ ուշ, քան 6 ամիս առաջ։ Ну, ваш вопрос, может или не может уйти или выйти, все-таки его надо адресовать официальному Еревану. Мы по-прежнему не ставим под сомнение суверенное право армянских партнеров самостоятельно определять, как и любой другой суверенной стране, свой внешнеполитический курс, в том числе и в контексте работы, дальнейшей работы в организации. Я напомню, статья 19 устава закрепляет возможность выхода из объединения. В этом случае государство после урегулирования своих обязательств в рамках ОДКБ должно направить официальное уведомление не позднее, чем за 6 месяцев до даты выхода. Насколько нам известно, несмотря на постоянно тиражируемые обвинения в адрес организации, каких-либо новых шагов касательно членства в ней партнерами не предпринималось.
Как следствие, мы исходим из того, что Армения продолжает оставаться полноправным участником объединения и должна нести соответствующие обязательства, включая предусмотренные договором о коллективной безопасности 1992 года, ну и уставом организации 2002 года, а также другими документами. Мы твердо убеждены, что при любых раскладах ОДКБ есть и останется эффективной структурой, ответственной за поддержание безопасности в Евразии, а также безопасность ее государств-членов. В текущем году совместно с союзниками продолжаем интенсивную работу по укреплению многопланового взаимодействия в сферах внешнеполитической координации, повышения оборонного потенциала, борьбы с новыми вызовами и угрозами безопасности. Интенсивно работаем над субстантивным наполнением запланированных в мае-июне под казахстанским председательством заседаний уставных органов объединения, включая встречу министров иностранных дел, которая запланирована на 21 июня.